Տեխնոպոլական համալսարանի ռեկտոր պարոն Սուրենզոլյանին։ Այսօր Չինաստանի հետ հարաբերությունների զարգացումը գերական խնդիր է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության համար, և երկկողմանի հարաբերությունները արդեն ցույց են տվել գերազանց դինամիկ զարգացում։ Բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունները, ակտիվ համագործակցությունը հասարակական, քաղաքական, տնտեսական, մշակութային և կրթական ոլորտներում, փոխադարձ աջակցությունը բազմակողմ ձևաչափերով բարձրացրել են փոխհմբռնում և վստահությունը Հայաստանի և Չինաստանի միջև։ Մենք էլ մեր հերթին փորձում ենք նպաստել հայ-չինական հարաբերությունների զարգացմանը։ Մեր ծավալած գործունեությունը ողջ Հայաստանի համար է, և մենք համոզված ենք, որ կուտակած հսկայական հայ-չինական փորձը կծառայի որպես գերազանցին և կողմանի հարաբերությունները որակապես նոր մակարդակի դերելու համար։ 大家知道亚美亚与中国之间的关系越来越密切，而且与中国发展关系是亚美亚对外政策的重要一环。组成这种友好关系已经通过两国国家领导人的高层互访，还有社会上、外交上、经济上、文化和教育上的互相交流合作，得到进一步发展和提高。 二零零八年，日本开始开设汉语课，已经5年了，而且是第二选秀，将来要变成第一选秀，应当支持学习中文、中国书法、中国国画、太极拳的学生。 主日增多。我们说，阿丘美康复中心是读中国的书，读书，阿里扎培，所有的领域嘛。现在基础学习中文、中国书法、中国国画、太极拳的学生就是增多。还说，和人对的当。当耶利瓦利巴达康列斯瓦瓦纳康哈马萨尼康复中心是读俄罗斯的中国文化的中心。 Որը հնարավորություն է ձեր ու մուսանողների ուսանողանալ չինական մշակույթին։ Գիտելիքի քույրը դակով, ով ծվել փոխարարական կենտրոնում գործող գրադարանից, ովքեր արկայ ավելի քան 4000 օրինակի։ Շնորհիվ համբանի նվիրաբերած հետքերի նաչունեցանք 2018 թվականին բազմակերպել շինական հետքերի մեր ծուսանդես, որի բացումը տեղ ունեցավ ունիսին, ասվետը հաջորդել գրքերի ծուսանդեսը Գյումրիի ինստիտուտում։艾斯利马克达斯，这次改善其他人的民间改革，我认为可能将阿斯卡斯马其他人的民间改革，我认为可能是我们这边有个没他马上的合作，我们就是一起做事情，我想办法。艾利兰国立院大学政治学院，还有中国文化体验中心和图书馆，在这里，当地学生能认识中国文化，看中国电影，借中文书。 图书馆里有4000多册图书，这些都是国家航班控制宣传部提供给我们的。我们非常感谢，多亏这些丰富的图书和教材。去年6月和10月，我们控制学院分别在埃利文国立院大学和亚美亚第二大城市尤米里师范大学举办了中国图书展，开得很成功。 今年3月12号，爱丽文孔子学院进行了汉语水平考试，这对我们来说很重要。国际汉语水平考试对亚美亚孔子学院的发展来说是一个里程碑。 Համբանի կողմից Confucius Institute-ի ուսանողներին հատկացվում է կրթաթոշակ, որը բացառիկ հնարություն է տալիս սովորել չինարին Չինաստանի ուղեկի։ Ամեն տարի ամռանը Confucius Institute-ը իրականացնում է ամառային դպրոցների ծրագիրը։
որի շրջապատներում լավագույն 20-ուսանողն է, հնարավորություն է ստանում չինաստանում անմիջական շփման միջոցով ստանոթանալ չինական մշակույթին և զարգացնել լեզվական դերիքները։我亚航班总部提供给我们特殊的机会，是我们的学生能享受中国政府奖学金，就是在中国学习中文。每年夏天，孔子学院海基院夏令营活动，组织20名留学学生利用暑假去中国旅游参观、学习交流。 Մենք առաջինն ենք հայոց պատմությանը, որ ստեղծել են չինարենի դասակարգ։ Յուրաքանչյուր Confucius Institute կարիք ունի տարատեսակ ուսումնական ձեռնարկների, դասավանդման ինտերակտիվ նյութերի, տեխնիկական հագեցման, ուսումնական ընթացքը պաշտաճ կերպով կազմակերպելու և իրականացնելու համար։ Խորին շնորհակալություն ենք հայտնում Չինաստանի կառավարությանը, որ ունի այդպիսի հիանալի գրասենյակ, ինչպիսին է չինարենի տարածման գրասենյակ, գլխամասային գրասենյակը, համբանը, որի ծրագրերը աջակցում են ողջ աշխարհին, այդ թվում և մեզ, բացառիկ հնարավորության ընձեռելով հարստացնել գիտելիքները չինարեն լեզվի և մշակույթի վերաբերյալ, որի համար շնորհակալություն ենք հայտնում նաև և համբանի, և Confucius Institute-ի գլխավոր գրասենյակին և Շանսի համալսարանին։ 我们非常感谢国家航班孔子学院总部给我们的帮助和支持，包括提供了很多图书、教材和所有的先进教学设备，而且还包括先进的管理方式和教学方法。同时，我们非常感谢中国政府坚持了孔子学院，使世界各地，包括亚美亚的学生。 Մեծագրով պարոն լի Չանչուն, թույլ տվեք հայտնել ձեզ մեր խորագույն շնորհակալությունը ձեր անհնարատելի աջակցության համար Երևանի պետական լեզվաբանական համալսարանի Confucius Institute-ի աշխատանքներին, ինչպես նաև ընդհանրապես հայ-չինական հարաբերությունների զարգացման գործընթացում։ Ձեր պատրաստականությունը աջակցելու Հայաստանում Confucius Institute-ը գործընթացը դարձնում է մեր ապագա հաջողությունների և ձեր բերումների գրավականը։ Հուսով ենք, որ ձեր այսը կնպաստի մեր երկու երկրների միջև հետագա համագործակցության ավելի բնավոր և արդյունավետ աշխատանքի։尊敬的李长春先生，您的到来是中亚的又一个文化交流、神圣到了新的高度，亚美亚孔子学院即将有一个伟大的发展。最后，让我再次表达对您的敬意和衷心的感谢。 Մեզ այդո պարոնայք, համալսարանի գիտխորհրդի որոշմամբ, պարոն լի Չանչունին, մենք շնորհում ենք մեր ոսկե մեդալը, ինչպես նաև ի հիշատակ համալսարանի որոշ սուվենիրներ և պարգևը։我是孔子学院的学生安宁。两年前，我们的国家有了孔子学院，从此越来越多的人，越多的亚美尼亚人爱上这里。孔子学院不仅教会了我们汉语、书法、武术，更丰富了我们对中国的了解。中国是一个有着悠久历史的灿烂文明的国家。我喜欢汉语，热爱中国文化。 Ես Երևանի պետական լեզվաբանական համալսարանի շրջանավարտ Յաշարը։ Երկու տարի առաջ մեր երկրում բացվեց Confucius Institute-ը, և այդ ժամանակվանից շատ հայեր սիրեցին այս վայրը։
Այստեղ մեզ ոչ միայն չինարեն, չինական ուշու, չինական գեղագրություն են սովորեցնում, այլև հարստացնում են մեր գիտելիքները Չինաստանի մասին։ Չինաստանն ունի բազմադարյա պատմություն եւ հարուստ քաղաքակրթություն։ Մենք սիրում ենք չինարենը, չինական մշակույթը։ Եվ ուսում ենք հետագայում մենք նույնպես հնարավորություն կունենանք մեր ներդրումն ունենալ հայ-չինական բարեկամական հարաբերություններում։ 现在让我们以热烈的掌声欢迎远道而来的李昌春先生。 亚美尼亚孔子学院文艺演出现在开始。 Հայաստանի Կոնֆուցիուս Ինստիտուտի կազմակերպած միջոցառումը հայտարարում ենք բացված։ Յամենիա շի գյուջը յուջյու լիշի հը ցունամին դա գոդու։ Յամենիա ռանին գնանկա շանգու, ռը այ շանխո։ Յամենիա շեշան չինթան հաշե, ցոնմի լիլի։ Յամենիա մինձու գվու իթա յոմեի դա շենրու հը 欢快的节奏弦域事件，比如马道五区沙拉号。海斯坦努尼巴斯瓦德亚巴努村耶卡拉克格特乔纳纳维诺兰内里塞，海亚斯西乌梅耶克耶法兰格苏拉赫。伊斯卡伊萨诺梅鲁苏纳登什特纳西耶纳拉米。海卡冈卓沃特冈巴雷的西维耶梅塞达克古加纳阿尔扎纳塞南博加什卡鲁。海比西海卡冈卓沃特冈巴雷奈夫沙拉霍。 首先有请亚美尼亚爱语的国立燕大学学生以亚美尼亚民族歌舞欢迎李昌春先生的到来。
Շնորհակալություն եմ հայտնում ես սալոնային գեղեցիկ կատարման համար։ Շնորհակալություն եմ քաղաքացիներին ջինցայ պրոյեն։ Ոմեն ժը այդտիտ գոջա, թոմշի գնշուն այդտիտ զրգրիեն։ Յամենիա Կոնֆուցիուսյան քայպան լյանյան լայ։ Փեյյան ժը լայզ յան այլիվան դա ջուն շաո շե իջի։ Գը հան գը յե դա հանյու այ հաո ժը։ Թան դա դա ջին լյու շի սուի, շաո դա չի սուի։ 他每天下学下班后就来到孔子学院学习汉语学习中国书法已经爱上了中国文化他们简称为中亚友好的使者孔子学院汉语班的小学员们不仅对汉语情有独钟对中国诗歌也很感兴趣 Մենք սիրում ենք մեր երկիրը եւ առավել սիրում ենք մեր լեզուն։ Հայաստանում 2 տարի ինչ բացվել է Confucius Institute-ը։ Այս ընթացքում տարբեր տարիքի եւ մասնագիտությունների մարդկանց համար չինարենը դարձել է նախասիրություն։ Նրանցից ամենամեծը 60 տարեկան է, իսկ ամենափոքրը 7 տարեկան։ Նրանք ամեն օր աշխատանքից դասերից հետո գալիս են Confucius Institute, որպեսզի սովորեն չինարեն, չինական գեղագրություն։ Ուշու, նրանք արդեն մեծ ոգևորություն ունեն չինական մշակույթի հանդեպ եւ հանդիսանում են հայ-չինական բարեկամական հարաբերությունների ջատագովները։ Կոնֆուցիուս ինստիտուտի չինարեն խմբի ուսանողներից յուրաքանչյուրն ունի անհատական վերաբերմունքը չինարենի հանդեպ, սակայն նրանք բոլորն էլ հետաքրքրված են չինական պոեզիայով։ Իսկ այժմ Confucius Institute-ի ուսանողները բարձր խմբի ուսանողուհի Թագուհի Ուսաբաշյանի հետ միասին կներկայացնեն չինական պոեզիա, մայրենի լեզու և չինական պոեզիա։我叫塔姑，就是塔罗里的姑娘。学习汉语为我开辟了一个新的世界，也令我对中国生命的汉字以及中国各民族的丰富多彩的传统习俗感到浓厚的兴趣。因为有了亚美尼亚孔子学院，我才有了机会得到汉办奖学金去中国留学。 我是五位幸运学生之一，我希望将来自己能把中亚两国人民之间的友谊之桥搭建起来，能促进两国之间的联系和交流。谢谢。祖国母语，我有祖国，我有母语。 我的母语是日月一般的黄河的波涛，我的母语是尊姓一般的祖先的名字，我的母语是穿藏口中突出的丝绸古道，我的母语是趁鸟使劲跳动的民歌中国，我的母语是丁香凝结的雨巷。 我的母语是傲雪绽放的红梅，我的母语是浓的化不开的乡愁啊，我的母语是化开天路的雷电奏响黎明的号角，我的母语是一种连接，我的母语是一种文明。 我的母语是一种财富，我的母语是一种骄傲。
Не про Жихара. Здесь говорят. Армия.
Уважаемые ректора, уважаемые гости, преподаватели, студенты, дорогие друзья. Мы все очень рады посетить институт Конфуция во время нашего визита в Армению. Эти короткие минуты оставили у нас очень глубокие впечатления. Мы все очень тронуты за выдающиеся выступления всех ваших студентов. Мы также очень тронуты, потому что здесь нас окружает очень хорошая атмосфера дружбы между Китаем и Арменией. 众生给我荣誉奖章，以及同学们的精彩表演，表示衷心的感谢。 Мы хотели бы выразить нашу искреннюю благодарность за то, что вы подарили мне почетные медали, а также за ваши прекрасные выступления. Спасибо. 虽然相距遥远，但是我们两国人民的交往源远流长。Несмотря на то, что Китай и Армения разделяют большое расстояние, но китайская и армянские народы имеют хорошую, дружескую дружбу. 从那个时候开始，我们两国人民就进行经贸、文化、艺术各个方面的交流。И с тех пор наши два народа уже начали тесные контакты по торгово-экономическим и культурным. 他叫杜良先生的马刀圆舞，马刀舞曲，在现在中国的舞台上也长演不衰。Скажем, Данис Сабля, Хачатуряна, и сегодняшний день постоянно выступает на китайских сценах.当前我们两国的关系非常好。 В настоящее время между Китаем и Арменией поддерживаются очень честные и хорошие контакты. 在两国政府的推动下，2008年开始，由埃利文大学和中国的山东大学、山西大学合作，办起了孔子学院。 Благодаря поддержке правительств наших двух стран, в 2008 году Yerevanский государственный лингвистический университет имени Брюсова и Китайский шансийский университет вместе учредили институт Конфуция. Мы очень рады узнать ту новость о том, что хотя это очень короткое время, но этот институт Конфуция уже пользуется большой популярностью среди молодежи. И институт уже стал важным окном для изучения китайского языка и познания китайской культуры для молодых ребят вашей страны. 也成为两国人民传播友谊的
а также важной платформой для распространения традиционной дружбы между двумя народами. 为了这一步办好，支持我们孔子学院，我代表孔子政府宣布，赠送给学院一尊孔子铜像。Для поддержки института Конфуция я от имени китайского правительства подарю статую Конфуция. 并邀请20名学生于2011年来华参加为期4周的 А также пригласить 20 студентов в 2011 году поехать в Китай на месячный срок для стажировки и практики. Я надеюсь, что все студенты и ребята, которые сегодня выступили с такими захватывающимися выступлениями, смогут попасть в Китай по этим учреждениям.伟大的教育家、思想家，孔子有一句名言，叫“学而不厌，诲人不倦”。我们衷心的希望。 埃里文大学孔子学院能够践行孔子的理念，这位老师能够勤奋地育人，诲人不倦，这位学生能够刻苦读书，学而不厌。 Мы надеемся, что студенты и преподаватели вашего института смогут, как сказал древний китайский великий педагог и мыслитель Конфуции, сам учись, не надоевая. И учить других, не уставая. 为继承传统友谊, 为推动各个领域的友好交流合作做出更大的贡献, которые сделают еще больше и важный вклад в дело продвижения традиционной дружбы и сотрудничества во всех сферах между Китаем и Арменией. Спасибо. Спасибо за внимание. Искапе, 我们想送给你两国之间的象征，这是一个亚美尼亚英雄，他的祖业是中国人，是民族英雄，送给你。他的祖先来自从中国，他就成为国家英雄。